Ասում են աշունը ցուրտ է լինելու, բայց ես գիտեմ մի հատ վայր եւ երկու օր, որտեղ լինելու է շատ ջեր միջավայր։ Դա նոյեմբերի 16 եւ 17-ն են Meridian Expo կենտրոնում, որտեղ անցկացվելու է գալակտիկայի ամենամեծ բժշկական միջոցառումը՝ MedMeet 2024-ը։ Ինչա սպասվում մեզ միջոցառման ընթացքում։ Հնարավորություն է ցանոթանալ բժշկական կենտրոնների ծառայություններին, լավագույն բժիշկ մասնագետներին, նորագույն սարքավորումների հնարավորություններին։ Լինելու են հետաքրքիր առաջարկություններ եւ խաղարկություններ։ Լինելու են հետաքրքիր մրցույթներ եւ բազմաթիվ նվերներ։ Լինելու են մանկական գոտիներ, լինելու են մայրական եւ հայրական դպրոցներ։ Ուսանողների համար խաղարկվելու է 1 տարվա ուսման վարձի փոխհատուցում։ Մասնակիցների համար խաղարկվելու են անվճար հետազոտություններ լավագույն բժշկական կենտրոններում ու գաղտնիք բացեմ, ասում են վերջին iPhone-ն էլ են խաղարկել։ Մենք էլ ենք այնտեղ լինելու դոկտորս Ռումի ամբողջ թիմով գտնվելու ենք Meridian Expo կենտրոնում MedMeet 2024-ին։ Դու էլ կարող ես գալ։ Ուղղակի պետքա նկարագրության բաժնի լինքով գրանցվել։ Մուտքը անվճար է, զուտ խնդրում ենք նախապես գրանցվել։ Դե ինչ այսքանը, հա մեկ էլ մոռացա ասել, այնտեղ լինելու է նաև գիտական մաս հատուկ բժիշկների համար, բայց դրա մասին խոսանք նաև մեր story բաժիններում, ինչպես նաև MedMeet 2024-ի Instagram-յան story բաժիններում։ Այ հիմա հաջողություն։